Ողջույն։ Dr. Zoom YouTube-ի անալիքում տրանսֆորմացիայի հերթական հաղորդումն է։ Մինչ կշարունակեք դիտել, բաժանորդագրվեք ալիքին առաջիկա հաղորդումները բաց չթողնելու համար։ Այսօր անդրադառնալու ենք ձեր հարցերից մեկին, որը որ ես գտա նախորդ հաղորդումներից մեկի մեկնաբանություններում։ Այն է, իսկ եթե չենք կարող ֆինանսապես անկախանալ, ապա ո՞նց պիտի անենք։ Երբ պիտի ամուսնանանք։ Եկեք այս թեման քննարկենք։ Երբ է ճիշտ ամուսնանալ կամ այս որոշումը կայացնել։ Իրականում ամուսնության որոշումը բավականաչափ կարևոր եւ լուրջ որոշում է, եւ սրա համար մեզ հարկավոր է առնվազն լինել հասուն անհատականություն, ով կախված չէ որևէ մեկից, նաեւ ծնողներից, կախված չէ ոչ ֆինանսապես, ոչ էմոցիոնալ մակարդակում եւ ի վիճակի է ինքնուրույն որոշումներ կայացնել։ Սա հիմնարար կետերից մեկն է ամուսնության որոշումը կայացնելուց առաջ։ Իհարկե ես չեմ ասում, որ այս կետից բացի այլ դեպքեր չեն կարող լինել, բացառություններ կարող են լինել միշտ, եւ խնդրում եմ այս կետը ֆիքսենք, բացառություններ լինում են։ Բայց եթե մենք ուզում ենք ունենալ երջանիկ ամուսնություն, եթե ուզում ենք լինել երջանիկ նաև այս ոլորտում, ապա շատ կարևոր է ի սկզբանե լինել ֆինանսապես անկախ եւ անջատ ծնողներից կամ որևէ այլ մեկից։ Երկրորդ կարևոր կետը ունենալ էմոցիոնալ հասունություն։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է կարողանալ հասկանալ սեփական էմոցիաները, կարողանալ կառավարել դրանք, կարողանալ հասկանալ, թե ինչ է ինձ հետ կատարվում, ինչու ես այսպես արձագանքեցի, ինչպես կարող եմ ալկերպ արձագանքել եւ այլն։ Կարողանալ լինել ամուր ոտքերի վրա կանգնած, ձևավորված ներքին հնարանով, կարողանալ որոշումներ կայացնել առանց սպասելու հավանության ու համաձայնության, կարողանալ հասկանալ, թե մեզ ինչ է պետք եւ իրավունք մեզ տալ ապրելու մեր պատկերացրած կյանքը։ Երրորդ կարևոր կետը այն է, որ մենք մեզ հետ լավ ենք մեզ զգում։ Հաճախ եմ լսում, որ ասում են՝ «Դե հնարավոր չէ, որ դու լինես մենակ ու լավ»։ Հա, կարող է ինչ-որ մի բան լավ լինել, բայց եթե միայնակ ես, եթե չունես կողակից, չես կարող քեզ ամբողջապես լավ զգալ։ Սա միֆ է եւ իրացիոնալ միտք։ Ինչու՞, որովհետեւ եթե անձը միայնակ ժամանակ չի կարողանում հաճույք ստանալ, չի կարողանում իր հետաքրքրություններով զբաղվել, սա նշանակում է, որ հարաբերություններում նա լինելու է կախյալ դիրքում եւ ստեղծելու է ամենայն հավանականությամբ կախյալ կամ փոխկախյալ հարաբերություններ։ Եթե մենք ուզում ենք ունենալ առողջ հարաբերություններ, մենք պետք է մինչ այդ կարողանանք լինել անձ, ով ունի իր հետաքրքրությունները, անձ, ով կարողանում է ինքն իրեն այսպես ասած զբաղեցնել, ով կարողանում է միայնակ ժամանակ եւս իր համար ինչ որ հետաքրքիր զբաղմունք գտնել։ Առավել եւս եթե մենք խոսում ենք ամուսնության մասին, համատեղ կյանքի մասին, մեզ համար շատ կարևոր կետ է միայնակ ժամանակ ունենալ սեփական հետաքրքրությունները եւ ինքներս մեզ հետ լինել լավ։ Շատ հաճախ եմ լսում այցելուներից այն միտքը, որ դե եթե ես նայեմ այն կետից, որ միայնակ ժամանակ լինեմ լավ, ապա ես երբեք միայնակ չեմ լինի լավ, որովհետեւ ինձ ձանձրալի է։ Եթե ձեզ միայնակ ձանձրալի է, սա նշանակում է, որ խնդիրը պետք է տեսնել ներսում, ոչ թե դրսում։ Որևէ մեկին գտնելով, որևէ մեկի հետ հարաբերություններ ստեղծելով, դուք չեք կարողանա փախչել ձեր ձանձրույթից։ Եվ պետք է հասկանալ, թե կոնկրետ ինչն է ձեզ տհաճ, ինչն է ձեզ համար ձանձրալի։ Միգուցե դուք պարզապես դեռևս չեք բացահայտել ձեր հետաքրքրությունները, կամ չգիտեք, թե ձեզ ինչն է ուրախացնում, կամ չեք անցել ինքնաճանաչողությունը։ Եվ այդ պատճառով, մինչ հասկանալը, թե ում գտնել եւ երբ ամուսնանալ, շատ կարեւոր է հասկանալ, թե ինչու է ինձ միայնակ ժամանակ ձանձրալի։ Ինչու ես ինձ հետ լավ չեմ ինձ զգում, ինչու եմ փորձում անընդհատ, երբ որ միայնակ եմ մնում, գտնել ինչ-որ մեկին եւ նրա հետ գնալ սրճելու, կամ գտնել ազատ ընկերուհուն կամ ընկերոջը եւ նրա հետ հանդիպել, որովհետեւ ինձ տհաճ է, անհասկանալի է, ձանձրալի է միայնակ ինձ հետ։ Մյուս կարևոր կետը, չորրորդը, այն է, որ ես պիտի հստակ հասկանամ, մինչ ամուսնության որոշում կայացնելը, թե ինչ եմ պատկերացնում, որն էին պատկերացումները համատեղ կենքի մասին։ Ինչու է սա կարևոր։ Տեսեք, եթե մենք չունենանք հստակ պատկերացումներ համատեղ կենքի մասին, անընդհատ process-ում առաջանալու են հարցեր, խնդիրներ, թե սա ինձ դուր է գալիս, թե ոչ,
կամ ինչ որ բաներ կարող են ձեր պատկերացումներին, սպասելիքներին չհամապատասխանել եւ դուք ունենաք տարաբնույթ ենթադրություններ։ Դրա համար մինչ այս որոշումը կայացնելը շատ կարեւոր կետ է։ Ձեր գլխում ունենալ հստակ պատկերացում, թե որն է իմը, որն է իմ ենթադրությունները եւ արդյոք կողակցիս մտքերի ու պատկերացումների հետ սա համապատասխանում է։ Շատ հաճախ ենք մենք ունենում զույգերի հետ աշխատանքում խնդիր, երբ ամուսնացել են, սկսել են համատեղ կյանքը եւ հասկացել են հանկարծ, որ երկուսի պատկերացումները բացարձակապես տարբեր են. Համատեղ կյանքի, ապագայի, երեխաներ ունենալու եւ այլ հարցերի հետ կապված։ Դրա համար մինչ ամուսնության որոշում կայացնելը շատ կարեւոր է հասկանալ ձեր պատկերացումները, դիմացինը եւ ինչքանով են սրանք իրար հետ համադրելի, համատեղելի։ Եվ եթե համադրելի ու համատեղելի չեն, ապա ինչ է պատրաստ դիմացինն անել, որ կետերից է պատրաստ հրաժարվել եւ դուք որ պատկերացումներից եք պատրաստ հրաժարվել։ Եվ այս կետում կարեւոր է նաեւ քննարկել ապագա պլանները։ Օրինակ, մի գուցե կարող է ձեր կողակիցը չի ուզում երեխա ունենալ առաջիկա 5-6 տարիներին։ Իսկ դուք պատկերացնում եք ամուսնանալ եւ հետո միանգամից երեխաներ ունենալ։ Սա կարեւոր է քննարկել, հասկանալ, որպեսզի նաեւ պատկերացնեք, թե ձեզ ինչ է սպասվում։ Եվ վերջին կետը, որը որ եւս շատ կարեւոր է, հասկանալ նաեւ, թե արդյոք ամուսնությունը համատեղ կյանքը փախուստ է, թե երջանիկ հարաբերությունների կարևոր մի փուլ զարգացման մի էտապ։ Ինչու, որովհետև եթե ուզում ենք ամուսնության փախչել մեր խնդիրներից, փախչել մեր ծնողների ընտանիքում եղած հարցերից, փախչել ռեալիզացիայի ձախողումներից, ապա այդ փախուստը վստահաբար ինչ որ պահից սկսած եւս դառնալու է տհաճ կամ դառնալու է բեռ։ Ամուսնությունը չի կարող լինել բեռ, եթե դա ձեր որոշումն է։ Եվ համատեղ կյանքը ձեր սիրելի մարդու հետ պիտի լինի հստակ որոշում, ոչ թե փախուստ խնդիրներից։ Հաճախ ենք այցելուներից հետ ունենում դեպքեր, երբ ամուսնությունը եղել է փախուստ ընտանիքից, փախուստ ծնողների պատկերացումներից, ճնշումներից, եւ այս դեպքում մենք միտեղից փախչելով ընկնում ենք մեկ այլ տհաճ պատմության մեջ։ Դրա համար մինչ այս որոշումը կայացնելը, խնդրում եմ ինքներդ ձեր մեջ մտածեք եւ ձեզ հարց տվեք, թե ինչու եմ այս որոշումը ուզում կայացնել, ինչ է սա ինձ տալու, սա փախուստ է, թե սիրելի մարդու հետ կյանքը շարունակելու մի նոր փուլ։ Իհարկե դուք կարող եք չհամաձայնվել այս կետերի հետ, բայց սրանք իմ անձնական մտքերը չեն, այլ կարևոր հենքեր են առողջ հարաբերությունների եւ առողջ ամուսնության։ Այնպես որ մի մոռացեք կիսվել մեկնաբանություններով եւ բաժանորդագրվել ալիքին։